Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը մարզպետարանի պաշտոնատար անձանց ուղեկցությամբ այցելել է Նոր Գեղի համայնքում գործող «Պրոգրես Ագրո» ջերմոցային տնտեսություն։ «Պրոգրես Ագրոյի» ղեկավար Սամվել Կարապետյանի կողմից Կոտայքի մարզպետին ներկայացվել են ջերմոցային տնտեսության գործունեության հիմնական ուղղությունները, տեղում վարունգի աճեցման աշխատանքների կազմակերպման ընթացակարգերն ու արտադրանքի ծավալների ընդլայնմանը միտված ծրագրային առաջնահերթությունները։ Մարզի ղեկավարը շրջել է ջերմոցի տարածքում, ծանոթացել նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ իրականացվող գործընթացներին, զրուցել ընկերության պատասխանատուների և աշխատակիցների հետ։ Կարապետ Գուլոյանն իր խոսքում ընդգծել է Կոտայքի մարզում ջերմոցային տնտեսությունների ընդլայնման հեռանկարների կարևորությունը և փաստել, որ այս ասպարեզում առկա է պետական անհրաժեշտ հոգածությունը և այդ ամենի արդյունքում պարբերաբար մարզում գրանցվում են դրական զարգացումներ։ «Պրոգրես Ագրո» ջերմոցային տնտեսությունում ձեռամբ Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանի, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի դիվանապետ Տեր Արշակ եպիսկոպոս Խաչատրյանի և Վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի կատարվել են նոր արտադրատեսակների օրհնության կարգ։